Բարև ձեզ հարգելի մասնակիցներ, մենք շարունակում ենք մեր խորհրդատվական վեբինարների շարքը բիզնեսն դեմ COVID-19-ը։ Ես Գևորգ Տեմպողոսյան, գործարարության աջակցման գրասենյակից։ Մենք այսօր արդեն երկրորդ վեբինարն ենք անցկացնելու, ընդհանուր մեր շարքի 6-րդ վեբինարն է այսօր եւ շատ ակտուալ ու հետաքրքիր թեմայից ենք խոսելու, վստահ եմ շատերի անհանգստացնում է այս հարցը, քննարկելու ենք վարկային պայմանագրերի ճակատագիրը ստեղծված իրավիճակում, իսկ քննարկելու ենք դա Թամարա Մարտիրոսյանի հետ, TK & Partners իրավաբանական կազմակերպության ավագ իրավախորհրդատու։ Ողջույն Թամարա, շատ շնորհակալություն, որ միացել եք նախաձեռնությանը ձեր ողջ կազմակերպությամբ եւ անձամբ դուք ձեր ժամանակը տրամադրում եք, որպեսզի օգնենք մեր գործարարներին ավելի արդյունավետ ու արագ դուրս գալ ստեղծված բարդ իրավիճակից։ Ողջույն Գևորգ, ես եմ շնորհակալ նախ հրավերի համար, շատ ուրախ եմ, որ այսպիսի հնարավորություն է ընձեռվել այս թեմայով այսօր վեբինարը անցկացնելու, եւ առհասարակ ողջունում եմ ձեր այս գործունեությունը կոնկրետ վեբինարների մասով, կարծում եմ, որ իսկապես շատերին է օգնում, որոշակի հստակություն ձեռք բերել այս ստեղծված իրավիճակում։ Ինչպես նշեցիր, ես այսօր խոսելու եմ վարկային պայմանագրերից, ես կարճ ներկայացնեմ, ես Թամարան եմ, TK & Partners գրասենյակից, ավագ իրավախորհրդատու եմ, և մոտավորապես 4 տարվա ստաժ ունեմ այս ոլորտում, ֆինանսական և կորպորատիվ իրավունքի ոլորտում։ Ինչքանով որ հետևել եմ մինչ օրս տեղի ունեցած վեբինարները, հիմնականում բիզնեսի հետ են կապված եղել, ավելի շատ բիզնեսին են ուղված եղել, այսօր առաջարկում եմ ավելի իրավաբանական տեսանկյունից նայենք, հա, հստակ տարանջատենք, թե ձեր բոլորի ունեցած վարկային պայմանագրերով ինչ խնդիրներ կարող են առաջանալ, ինչ իրավունքներ ունեք դուք, եւ ուրեմն որոշակի խորհուրդներ կտամ ինչպես առաջ շարժվել։ Հիմա կմիացնեմ ուրեմն Շատ շնորհակալություն, հա Թամար ջան, ես հիմա կանգնեցնեմ իմ էկրանի share-ը, հիշեցնեմ հարգելի մասնակիցներ, որ դուք կարող եք ձեր հարցերը ընթացքում էլ գրանցեք Q&A բաժնում, տեսնում եք եթե ձեր ներքևի պանելի վրա դուք գրեք ձեր հարցերը, մենք մոտավորապես 30 րոպե Թամարայի ներկայացումից հետո կանդրադառնանք հարցերին ու կփորձենք հարցարարդ պատասխանել եւ առաջարկել որոշակի լուծումներ։ Շատ լավ, ես այս պահից իմ մոտ ձայնը կտրում եմ, Թամարա ջան, գնացինք առաջ, մերսի։ Ձեզ էլ հուսամ երևում է, չէ՞, share արածը կարծում եմ։ Շատ լավ, ես կխոսեմ մոտավորապես 30-ից 40 րոպե, այդ ընթացքում, ինչպես Գևորգ նշեց, ձեր հարցերը կկուտակենք եւ հետագայում այդ դրանից հետո կպատասխանեմ, միասին կպատասխանենք։ Կարճ ներկայացնեմ, թե ինչի մասին ենք այսօր խոսելու, լավ։ Առաջինը, քանի որ հաշվի առնելով, որ մեզ միացել են բավականին մեր աուդիտորան բավականին լայն է այսօր, այսինքն մեզ միացել են ինչպես սկսնակ բիզնես մեջ սկսնակ ուրեմն խաղացողներ եւ բավականին փորձառու բիզնեսներ, առաջարկում եմ ամենա հասարակ տարանջատումից սկսենք, հասկանանք ինչ տեսակի վարկ եք դուք վերցրել կամ ինչով են այս վարկատեսակները իրարից տարբերվում, սպառողական վարկ եք վերցրել, բիզնես թե այլ։ Այս տարանջատումը հասկանալը շատ կարևոր է, որպեսզի իմանաք, թե ձեր ստացած վարկի արդյունքում ձեր իրավունքների եւ բանկի հետագա գործողությունների ուրեմն պատկերացում ունենաք, հա, ինչպիսի գործողություններ են լինելու։ Սա առաջին կտորը, այնուհետև կքննարկենք, թե այն բոլոր հնարավոր խախտումները, որոնք ակնկալվում են, որ կարող է ձեր կողմից թույլ տրվեն, այստեղ ձեր ուշադրությունը կցանկանամ հրավիրել վարկային պայմանագրերում առկա որոշակի կետերի, որոնք մենք հաճախ պայմանագիր ստորագրելիս չենք ուսումնասիրում կամ մտածում ենք, որ դրանք երբեք մեզ պետք չեն գա կամ դրանք առհասարակ չենք բախվի այդ կետերի կիրառմանը, բայց սա հենց այդ դեպքն է, որ այս բոլոր կետերը կարող է կիրառվեն։ Ինչպես նաև կքննարկենք, թե ինչ կարող է անել բանկը եւ ինչին դուք պետք է պատրաստ լինեք։ Այնուհետև
մի քանի խորհուրդ կտամ, նաև միջազգային ուրեմն ամբողջ աշխարհում սա ընդունված մոդել կլինի, ինչպես բանակցել բանկի հետ, որպեսզի հասնեք ընդհանուր լուծում գտնեք միասին։ Այնուհետև արագ կքննարկենք ինչպիսի մոտեցում ունեն հայկական բանկերը այսօր, այսպես վերջերս այդքան շատ քննարկված վարկային արձակուրդը, ինչ է իրենց ներկայացնում կամ այդ վարկերի հետաձգումը ինչ է իրենց ներկայացնում։ Փոքր մի արագ կանդրադառնանք, թե ամբողջ աշխարհում մյուս երկրների կողմից ինչպիսի մոտեցում է ցուցաբերվում, այլ բանկերը ինչ են անում, եւ նաեւ կներկայացնեմ շատ կարճ, ուրեմն ինչ է առաջարկում կառավարությունը։ Գիտեք, որ մի քանի փաթեթներ են կառավարության կողմից առաջարկված, բայց այդ մասին շատ մանրամասն չեմ խոսի, քանի որ կարծում եմ դա այն թեման է, որը առանձին քննարկման կարիք ունի վեբինարի եւ առհասարակ քննարկումների։ Շատ լավ, սկսենք։ Ուրեմն ամենաառաջինը սպառողական վարկերը։ Սպառողական վարկերը կարծում եմ այժմ ամենատարածված վարկատեսակներից են։ Ինչպես գիտենք, սպառողական վարկերը առաջարկվում են բանկերի բավականին լայն բանկերի վարկային կազմակերպությունների, առհասարակ ֆինանսական կառույցներից բավականին լայն շրջանակի կողմից, եւ իրենց տարանջատումը հետեւյալն է. Վարկային պայմանագրերը, դրանք սպառողական վարկային պայմանագրերը, դրանք մինչեւ 15 միլիոն ՀՀ դրամի վարկերն են, կամ մինչեւ 5 միլիոն, ինչպես տեսնում եք, գյուղատնտեսական նշանակության վարկերը, կամ մինչև 5 միլիոն գերփոքր առևտրային կազմակերպություններին կամ ԱԶՆ-երին տրամադրվող վարկերն են։ Սպառողական վարկերի նպատակն է օգնել անձանց ձեռք բերել ապրանքներ, ծառայություններ կամ աշխատանքներ, եւ վարկառու սպառողական վարկի վարկառու կարող են հանդիսանալ ֆիզիկական անձինք, որոշ դեպքերում նաեւ իրավաբանական անձինք։ Այս դեպքերում, երբ իրենք գերփոքր առևտրային կազմակերպություն են, դա, եթե չեմ սխալվում, մինչև 10 աշխատող ունեցող կազմակերպություններն են, եւ ուրեմն շրջանառության, տարեկան շրջանառության շեմ ունեն։ Այս սպառողական վարկերին են դասվում հաճախ ձեր կողմից վերցված ուսանողական վարկերը, ապառիկները եւ այլն, իհարկե 15 միլիոնի շրջանակներում։ Մյուսը հիպոթեքային վարկը։ Բոլորս գիտենք, սա բնակարան ձեռք բերելու, անշարժ ձեռք բերելու, կառուցելու, վերակառուցելու նպատակով տրամադրված վարկերն են։ Որպես ապահովման միջոց հիպոթեքային վարկի կիրառվում է հենց այդ անշարժ, որի նկատմամբ գործողությունները կատարվում են։ Որպես ապահովման միջոց ասելով, հասկանում ենք, որ այդ գույքը գրավ է դրվում տվյալ ուրեմն ֆինանսական կազմակերպությունում։ Ես հարմարության համար կասեմ բանկ, բայց դրա տակ պետք է հասկանալ նաև վարկային կազմակերպություն։ Հիպոթեքային վարկի դեպքում վարկառու կարող է հանդիսանալ ֆիզիկական անձը։ Հիմա բիզնես վարկերը։ Սա այն վարկատեսակն է, որի մասին ես այսօր ավելի շատ եմ խոսելու։ Պետք է նկատի ունենանք, որ բիզնես վարկերի վերաբերյալ հստակ օրենսդրական կարգավորում չկա, այսինքն եթե սպառողական վարկերի կամ հիպոթեքային դեպքում առանձին կոնկրետ այս վարկատեսակներին ուղված կարգավորումներ կան, բիզնես վարկերը ավելի ճկուն են եւ իրենց նկատմամբ օրենսդիրը գտել է, որ կարիք չկա կոնկրետ կարգավորումներ դնելու, քանի որ այս դեպքում կարելի ասել երկու կողմ էլ պրոֆեսիոնալ են, հա, բիզնեսներն էլ բանկերն էլ, եւ իրենք կորոշեն իրենց միջև ինչ հարաբերություններ ուրեմն ստեղծեն։ Հիմնականում պայմանագրերի կարգավորումները տարբեր են կախված ձեր բիզնեսի տեսակից, եւ այստեղ մի կարեւոր տարբերություն կա սպառողականների հետ մեկտեղ, եթե սպառողական վարկերի հետ համեմատելիս։ Եթե սպառողական վարկերի սպառողականի դեպքում սպառողին թույլատրվում է ուրեմն ժամկետից շուտ մարել վարկը եւ դրա հետ կապած որևէ սահմանափակում չկա եւ որևէ տույժ տուգանք չի կարող կիրառվել, ապա բիզնես վարկի դեպքում կարող է բանկը սահմանել տույժեր, տուգանքներ եւ սանկցիայալ միջոցներ այն դեպքում, եթե դուք վարկը մարեք նախատեսված ժամկետից շուտ։
Սա ընդհանուր նկարագիրն է, ուրեմն վարկա տեսակների։ Հաջորդ գլուխը, որը ցանկանում եմ քննարկենք, դա այն բոլոր խախտումներն են, որոնք տեղի են ունենում այն դեպքում, եթե դուք չեք մարում ձեր հերթական մարման օրը, ձեր վարկը չեք մարում։ Այդ խախտումները բազմազան են եւ մի քանիսը առանձնացրել եմ, որոնք առավել հաճախ կհանդիպեն ձեր պայմանագրերով։ Նախ եւ առաջ կետանցը, այսինքն վճարային կետանց ասելով հասկանում ենք վճարային պարտավորությունը նախատեսված ժամկետից ուշ մարելը կամ չմարելը։ Սա այն դեպքն է, երբ մարման ժամանակացույցով, այսպես կոչված մարման գրաֆիկով, ունեք կոնկրետ օր, երբ պետք է ձեր վարկի հաջորդ վճարումը իրականացնեք եւ չեք իրականացնում։ Սա դիտվում է որպես կետանց։ Արդյունքում առաջացնում է տույժեր, տուգանքներ, կախված թե ինչ է նախատեսված ձեր պայմանագրով, եւ բիզնես վարկերի դեպքում կարող է հանդիսանալ նաեւ այսպես կոչված խախտման դեպք, event of default անգլերեն տերմինն է։ Սա, խնդրում եմ սրան ուշադրություն դարձնենք, հետագայում վերջում կքննարկենք նաեւ այս event of default-ը, ինչքանով է, ինչի համար է այն կարևոր եւ ինչի պետք է ուրեմն այս կետին ձեր պայմանագրերում ուշադրություն դարձնեք։ Մյուս խախտումը, որը տեսնում ենք, դա եւ որը կարող է առաջանալ, դա ֆինանսական պայմանների խախտում ասվածն է։ Դա ֆինանսական պայմանների, ֆինանսական պայմաններ կամ այլ կերպ ասած financial covenants։ Սրանք ձեր պայմանագրերում հիմնականում հետևյալ տեսքը կարող են ունենալ, ու կարող են լինել հաստատող ֆինանսական հաստատող պայմաններ կամ բացառող պայմաններ։ Սրանք կարող են ձեր պայմանագրում արտացոլվել ինչպես առանձին գլխի տեսքով, հա, հենց այդպիսի անվանումով financial covenants կամ ֆինանսական պայմաններ, կամ կարող են արտացոլվել վարկառուի պարտավորությունների կամ հավաստիացումների գլուխներում, սա անհրաժեշտ է սրա վրա ուշադրություն դարձնել։ Ինչով են սրանք իրարից տարբերվում, հա, հաստատող կամ բացառող covenant-ները։ Որպես կանոն, իրենք հետևալ տեսքը ունեն պայմանագրում, կարող են նախատեսվել բացառող պայմանի օրինակ վերեմ։ Ամենատարածված օրինակ բացառող պայմանի, որը հաճախ մեր պրակտիկան ցույց է տալիս, որ անձին կնքում է Ես ներողություն եմ խնդրում, հարգելի մասնակիցներ, մենք ոնց որ թե տեխնիկական փոքրիկ խնդիր ունենք, չհամարային մոտ կապը գնաց։ Հենց հիմա փորձում ենք նորից միանալ, մի փոքր սպասենք։ Ահա, Թամարա ջան, լսում ես մեզ։ Այո, ես նորից կապը հաստատեց։ Հա, հա, ինչ որ տեխնիկական խնդիր կար, կներեք մասնակիցներ ջան, հարգելի, շարունակենք։ Իսկ էկրանը երևում է։ Էկրանը պիտի նորից շեյրանենք, չէ՞։
Իրոք։ Կարծում եմ արդեն երևում է։ Մենք քննարկում էինք ֆինանսական պայմանները, բացառող ֆինանսական կամ հաստատող ֆինանսական պայմանները։ Ուրեմն նորից սկսեմ, հա, որ առավել ուշադրություն պետք է դարձնել այս պայմաններին, դրանք կարող են ձեր մոտ վարկային պայմանագրերում արտահայտվել ինչպես առանձին գլխով, առանձին տեսք ունենալ, այնպես էլ կարող են արտացոլված լինել վարկառուի պարտավորությունների կամ հավաստումների գլխում։ Սրա հետ կապված մեր պրակտիկան ցույց է տալիս, որ առավել շատ շատ վարկառուներ կան, որ տեղյակ չեն լինում, որ իրենց պայմանագրերում նախատեսված է հետևալ օրինակ բացառող պայմանը, որ այլ բանկից վարկ վերցնելու դեպքում վարկառուն պարտավոր է ստանալ բանկի թույլտվությունը կամ պարտավոր է տեղեկացնել բանկին, որ պատրաստվում է վերցնել վարկային պայման պարտավորվում է վերցնել վարկ։ Սա էական է, քանի որ սրա խախտումը ևս կարող է հանդիսանալ, ուրեմն event of default, խախտման դեպք, եւ կարող է սանկցիան առաջացնել, որի մասին վերջում նորից կխոսենք։ Ուրեմն եւ հաստատող ֆինանսական պայմաններից կարող են լինել, օրինակ, կարող է հետևյալ կերպ նախատեսված լինել, որ վարկառուն հաստատում է, որ չի իրականացնի կամ չի որևէ հարկային պարտավորությունների խախտում չի ունենա, ժամանակին կներկայացնի հաշվետվությունները եւ այլն։ Այսինքն այս կետերին անհրաժեշտ է առավել մանրամասն ուշադրություն դարձնել։ Հաջորդ խախտումը կամ հաջորդ, կարելի ասել, հոդվածը, որը ներառված կարող է լինել ձեր ուրեմն վարկային պայմանագրում, դա էական անբարենպաստ ազդեցություն ասվածն է, անգլերեն material adverse effect։ Ինչ է սա նշանակում։ Սա այն դեպքն է, երբ բանկի գնահատմամբ կարող են առաջանալ, օրինակ շուկայում կամ առհասարակ որոշակի հանգամանքներ կարող են առաջանալ, որոնք կարող են էականորեն անբարենպաստ ազդել կոնկրետ բիզնեսի գործունեության, ապագայի, տեսլականի վրա։ Ինչու է սա կարևոր։ Կարևոր է այնքանով, որ այն ինչ որ չափով գնահատողական բնույթ ունի, այսինքն բանկը ինքն է գնահատում այդպիսի հանգամանք առկա է թե չէ, եւ եթե բանկի գնահատմամբ այդ ուրեմն հանգամանքը առաջացել է, բանկը կարող է պահանջել վարկի վաղաժամկետ մարում, acceleration, այսպես կոչված։ Հիմա, ինչպես նշեցի, այս բոլոր խախտումները կարող են համարվել event of default, այսինքն խախտման դեպք։ Խախտման դեպքի առկայության դեպքում, առկայության պարագայում, բանկը հնարավորություն ունի ձեզանից ժամկետից շուտ պահանջել վարկի մարում, տրամադրել որոշակի ժամանակ եւ պահանջել, որ այդ ժամանակահատվածում մարեք ձեր ամբողջապես մարեք վարկը։ Սա անգլերեն կոչվում է acceleration, եւ սա եւս ձեր վարկային պայմանագրերով կարող է նախատեսված լինել։ Ամենայն հավանականությամբ բիզնես վարկերում նախատեսված է։ Հիմա, որ պրակտիկայում ինչ է տեղի ունենում, պրակտիկայում բանկերը վարկառուին տալիս են այսպես կոչված բուֆերային ժամանակահատված, այսինքն որոշակի ժամանակահատված են տալիս, որ այդ ընթացքում վարկառուն խախտումը ուղղի, այսինքն թերությունը վերացնի, կոնկրետ վճարումը իրականացնի եւ խախտման դեպքը վերացնի։ Եթե այդ ժամանակահատվածում վարկառուի կողմից խախտումը չի վերացվում, ապա բանկը ներկայացում է պահանջ գումարը ամբողջությամբ մարել։ Այլ խախտման, ուրեմն այլ հաջող հանդիպով խախտման
դեպքեր են նաև cross defaulter, սա այն դեպքն է, երբ դուք մի քանի պայմանագրեր ունեք բանկի հետ, իրար միջև կապված պայմանագրեր ունեք եւ մեկի խախտումը կարող է ուղղակիորեն հանգեցնել մյուս պայմանագրերով խախտումների, այսինքն մեկի խախտման դեպքում այն մյուս բոլոր պայմանագրերով բանկը կարող է գումարի վաղաժամկետ մարում պահանջել կամ դուժեր տուգանքներ կիրառել։ Այդ պատճառով այս բոլոր կետերը խորհուրդ եմ տալիս ձեր պայմանագրում գտնեք եւ ուսումնասիրեք, որպեսզի պատրաստ լինեք նրան, թե ինչ կարող է ինչ ծանոթություններ կամ ինչ պահանջներ կարող եք բանկի կողմից ստանալ։ Հիմա ինչպիսին է մոտեցումը այժմ հայկական բանկերի եւ ինչ է նշանակում այսպես կոչված վարկային արձակուրդը կամ մարման հետաձգումը։ Անհրաժեշտ է նշել, որ կոնկրետ բացատրություն, թե այսինքն միանշանակ բացատրություն, թե ինչ է նշանակում վարկային արձակուրդ, որովհետեղ չկա։ Սա տարբեր բանկերի կողմից, հայկական հայաստանյան բանկերի կողմից տարբեր կերպ է դրսևորվում եւ տարբեր նշանակություն ունի։ Մասնավորապես բանկերի մեծամասնությունը, նաեւ վարկային կազմակերպությունների մեծամասնությունը վարկառուներին, ֆիզիկական անձ վարկառուներին եւ կոնկրետ որոշակի տեսակի, ուրեմն բիզնեսով զբաղվող վարկառուներին հնարավորություն է տվել 2 ամսով հետաձգել իրենց վարկերի մարումը։ Սա արտահայտվել է հետևյալ մի քանի տարբերակով, հա, բանկ կա, որը թույլ է տվել, որպեսզի իր հաճախորդը 2 ամիս չմարի իր վարկերը, այդ ընթացքում բանկը չի հաշվարկելու ուժեր եւ տուգանքներ, ամենայն դեպս ինչը շատ կարեւոր է, որ հասկանանք, այդ 2 ամսում չմարած գումարը կարող է բաշխվել ձեր հետագա մի քանի ամիսների մարումներին ավելանալ, այսինքն ձեր 2 ամիս չմարելու դեպքում հետագայում դուք յուրաքանչյուր ամիս կարող է պարտավորված լինեք վճարել ավելի մեծ գումար, որպեսզի այդ 2 ամսվա մարումը, չմարումը ուրեմն փակվի։ Մեկ այլ տարբերակ է, որը կան բանկեր հայաստանյան, որոնք կիրառում են, դա 2 ամսվա ընթացքում որևէ մարում չեք անում եւ դուժ տուգանքներ չեն կիրառվում, ամեն դեպքում տոկոսները հաշվարկվում են, այսինքն տոկոսների հաշվարկը չի կանգնում, եւ ձեր մարման ժամանակահատվածը ավելանում է եւս 2 ամսով։ Օրինակ, եթե պետք է ունեիք վարկ, որի վերջնաժամկետը, այսինքն ամբողջությամբ մարել եւ վերջացնելու էիք օգոստոսին, արդյունքում բանկերը կարող են ձեզ տալ եւս 2 ամիս ժամանակ երկարացնել մարման գրաֆիկը եւ արդյունքում մարեք մինչեւ հոկտեմբեր, այսինքն շատ կարեւոր է, որպեսզի ուսումնասիրեք, թե կոնկրետ ձեզ վարկ տված կազմակերպությունը ինչ մոտեցում է ցուցաբերում։ Մոտեցումների մասին բոլոր բանկերը ունեն հայտարարություններ իրենց ինտերնետային կայքերում եւ որտեղ մանրամասն նշում են, թե իրենք ինչն են հետաձգում եւ ինչը ոչ։ Շատ կարեւոր է, որ անպայման զանգահարեք կապ հաստատեք ձեր այն աշխատակցի հետ, ով զբաղվում է կոնկրետ ձեր վարկի սպասարկմամբ, եւ ճշտեք մի քանի կետ, ինչպես է փոխվելու ձեր ժամանակացույցը մարման, այսինքն արդյոք ժամկետը երկարաձգվելու է, թե արդյոք ձեր յուրաքանչյուր ամիս մարումների վրա գումար է ավելանալու, արդյոք այդ ժամկետի հետաձգումը նշանակում է, որ տոկոսները եւս չեն հաշվարկվելու, թե ամեն դեպքում դրանք հաշվարկվելու են եւ սպասարկման վճարները հաշվարկվելու են թե ոչ, արդյոք այս բացառությունները կամ այս վարկային արձակուրդը, այսպես կոչված, վերաբերվում է միայն ֆիզիկական անձան, սպառողներին, թե նաև բիզնես վարկերին։ Մեծ ամասամբ բոլոր բանկերը նախատեսել են, որ բիզնեսներին տրամադրում են անհատական մոտեցում։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր իրավաբանական անձ, բիզնես պարտավոր է կապ հաստատել այդ բանկի հետ մինչև իր հաջորդող մարման ժամկետը եւ հասկանալ, թե իրեն ինչ, թե ինչ արտոնություն նա կարող է ստանալ կամ ինչպես ինչ կարող է բանկի հետ բանակցել։
ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ կան որոշակի բանկեր հայկական, որոնք առասարակ որևէ արտոնություն չեն տրամադրում։ Դա ամբողջությամբ բանկի հայեցողությանն է, եւ այն դեպքում, եթե բանկը որևէ արտոնություն չի տրամադրում, չի սահմանում, պետք է ուշադիր լինեք, որպեսզի ձեր մարման, որպեսզի կետանց թույլ չտաք։ Խորհուրդ է տրվում միանշանակ, եթե հնարավորությունը ունեք, ամեն դեպքում ձեր վարկերը մարեք, որովհետև այն առաջացնելու է վարկային դեր հետագայում, հա, այսինքն կարող է բաշխվել մյուս ամիսների վրա եւ ձեր վճարման չափերը ավելացնել։ Ինչպես բանակցել։ Սա ամենակարևոր կետն է թերևս, կարծում եմ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հիմնականում այս բիզնեսներն են այս պահին լսում, եւ իրենց բոլորի համար այս իրավիճակում լուծումը բանկի հետ արդյունավետ բանակցելն է, պետք է մի քանի ստրատեգիա ունենանք, թե ինչպես բանկի հետ բանակցենք, որպեսզի արդյունքի հասնենք։ Նախ եւ առաջ, հա, սրանք ուրեմն մի քանի խորհուրդներ են, որոնք ամբողջ աշխարհում են գործում։ Այս պահին պետք է իմանանք, որ ամբողջ աշխարհում կա բավականին բարդ իրավիճակ, եւ բոլորն էլ իրենց բանկերի հետ փորձում են լուծումները գտնել։ Բանկերը հակված չեն բոլորի դեպքում խախտումներ համարել եւ բոլորի համար խնդիրներ ստեղծել։ Բանկերն էլ ձեզ հետ փորձել են որևէ լուծում գտնել։ Ինչ է պետք անել առաջինը։ Անհրաժեշտ է ակտիվ լինել, այսինքն չսպասել, որ բանկը ձեզ հետ կապ հաստատի եւ ձեզ տեղեկացնի, որ դուք որևէ արտոնություն ունեք, այլ անհրաժեշտ է, որ դուք բանկի հետ կապ հաստատեք կամ ձեր աշխատակցի, համտեսխան աշխատակցի հետ կապ հաստատեք, տեղեկացնեք, որ դուք ունեք մարման, այսինքն դուք պետք է մարում կատարեք, որը չեք կարողանալու կատարել եւ որի հետ կապված ցանկանում եք բանկի հետ բանակցել։ Այսինքն նրան տեղյակ պահեք, որ որոշակի process կա, որը անցնելու եք միասին։ Հաջորդը դա պատրաստվելն է, այսինքն մինչև բանակցության գնալը պետք է պատրաստվել, կատարել, այսպես ասած, ձեր homework-ը, այսինքն որոշակի ուսումնասիրություն տանել կոնկրետ ձեր սպասարկող բանկի վերաբերյալ, ինչպես նաև ուսումնասիրել, թե ձեր բիզնեսը այս պահին որ կատեգորիայի տակ է, հա, այսինքն ինչ կատեգորիայի բիզնես է համարվում, ինչքանով է տուժել ստեղծված իրավիճակի արդյունքում ձեր բիզնեսը եւ ինչքանով կարողանաք հիմնավորել այն հանգամանքը, որ դուք ձեր մարումները չեք կարողանում իրականացնել։ Պետք է ձեր գլխում ունենաք լավագույն եւ վատագույն սցենարները, այսինքն կարելի ասել երկու կողմից ոչակի սահման ձեզ համար ունենաք, worst scenario, best scenario, եւ հասկանաք, որ պատասխանը, այսինքն լուծումը գտնվելու է երկու սահմանաչափերի մեջտեղում։ Հասկանաք, թե մինչև ուր կարող եք բանկին զիջել եւ որն է ձեզ համար լինելու լավագույն տարբերակը, որ զիջումներն են ձեզ համար լինելու լավագույն տարբերակը։ Մյուսը, մինչև բանակցության գնալը, պետք է հասկանալ, որ ոչինչ քարին գրված չէ, այսինքն ամեն ինչի շուրջ հնարավոր է բանակցել եւ լուծումը գտնել։ Մանավանդ այս իրավիճակում, երբ բոլորը շահագրգռված են արդյունք ստանալու։ Եվ վերջինը, որը շատ կարևոր է, դա արձանագրելն է։ Այսինքն հնարավորության դեպքում պետք է արձանագրել առասարակ բանակցության ընթացքը, օրինակ մեյլերով, հա, ինչ որ կերպ իրար արձանագրություններ ուղարկելով, ամփոփում ուղարկելով յուրաքանչյուր բանակցությունից հետո, եթե դա հնարավոր չէ, հա, պրակտիկայում օրինակ ձեր դեպքում ընդունված չէ կամ բանկի հետ տեխնիկապես հնարավոր չի լինում, ապա բանակցության արդյունքը առավել եւս պետք է ուրեմն արձանագրվի։ Այն կարող է արձանագրվել ինչպես փոփոխված ժամանակացույցի տրամադրմամբ, վճարման ժամանակացույցի, այնպես էլ ուրեմն փոփոխված պայմանագրի տեսքով։ Լավ, հիմա եթե սրանց հետ կապված կարծում հարցեր կան, վերջում ավարտելուց հետո կքննարկենք եւ մի փոքր անդրադառնանք նրան, թե ինչ մոտեցում ունեն միջազգային
ինչ իրավիճակ է տիրում առհասարակ աշխարհում։ Ինչպես նշել է միջազգային արժութային հիմնադրամը, այն հիմա բանկերի կարգավորողներն էլ այժմ ինչպես բուժաշխատողները փորձում են որևէ լուծում գտնել այս իրավիճակի ոչ սովորական եւ արագ փոփոխվող իրավիճակի համար, եւ մի քանի խորհուրդներ են տալիս հիմնադրամը, մի քանի խորհուրդներ է տալիս ինչպես բանկի հետ, բանկին, այնպես էլ սպառողներին խորհուրդ է տրվում բանակցել եւ համագործակցել սահմաններից դուրս, այսինքն հաշվի առնել, որ բանկային համակարգը առասպես գլոբալ համակարգ է եւ մենք կտրված չենք դրանից, թե ինչ է տեղ ունենում ամբողջ աշխարհում, այսինքն բանակցել սահմաններից դուրս։ Առաջարկվում է ուժեղացնել համագործակցությունը ինչպես բանկերի եւ բանկերի կարգավորողների, այսինքն կենտրոնական բանկերի միջեւ, այնպես էլ բանկերի եւ սպառողների միջեւ, ինչպես նաև խրախուսվում է սպառողներին մարել իրենց վարկերը ամեն դեպքում, եթե իրենք ուղղակիորեն վնաս չեն գրել կամ ուղղակիորեն իրենց բիզնեսի վրա ստեղծված իրավիճակը չի անդրադարձել։ Որպես կանոն ամբողջ աշխարհում էլի տրամադրվում են վարկային արձակուրդներ, սրանք տարբեր ժամկետներով են տրամադրվում, 6-ից մինչև 12 ամիս, ուրեմն վարկային արձակուրդներ կան եվրոպական քաղաքներում, երկրներում հիմնականում։ Մեծ Բրիտանիան էստեղ տեսնում ենք հետաքրքիր գործ ունի, առաջարկում է, որպեսի բանկերը իրենց բաժնետերին չվճարեն շահաբաժիններ մինչև 2020 թվականի ավարտը, բանկերի նկատմամբ կապիտալի պարտադիր չափի նորմատիվներն են նվազեցվում, վարկային արձակուրդն են դրամադրվում մինչև 3 ամիս ժամկետով, եւ վարկառուներին տրված վարկային գծերի սահմանաչափերը բանկերը կարող են ավելացնել վարկառուների, ուրեմն դիմումների հիման վրա։ Սա այսպես, եւ վերջում կարող ենք ուղղակի քննարկել, որ կառավարության կողմից առաջարկվող միջոցառումները, հա, միջոցները, որոնք կառավարությունը այս պահին ձեռնարկում է, ինչպես տեղյակեք, կառավարությունը եւ տնտեսվարողին օգնելուն ուղված միջոցառումներ է կիրառում եւ սոցիալական բնույթի միջոցառումներ է կիրառում, այս պահին եթե չեմ սխալվում 9 միջոցառում կա արդեն հաստատված, որոնցից 4-ը վերաբերվում են տնտեսվարողին ներկայացված տնտեսվարողին։ Սրանք տարբեր կերպով տնտեսվարողին գումարով ապահովելուն ուղված միջոցառումներ են, ինչպես տեսնում եք, տարբեր նպատակներ ունեն, հա, եւ ինչպես նպատակ կարող են ունենալ իրացվելության ռիսկը մեղմելուն գյուղատնտեսական ոլորտում, ուրեմն կորուստներ չունենալուն կարող է ուղված լինել, տարբեր կոնկրետ ուղություններով ուղություններում տնտեսական գործունեություն ծավալող տնտեսվարողներին է ուղված, երրորդ միջոցառումը եւ արդյունավետ աշխատատեղերի պահպանությանը նպաստելուն է ուղված 5-րդ միջոցառումը։ Այս միջոցառումներից օգտվելու համար մի շարք պահանջներ են նախատեսվում կոնկրետ այդ յուրաքանչյուր միջոցառման նկարագրում, ինչ այդպիսի պահանջներ կարող են լինել կոնկրետ կազմակերպության գործունեության ժամանակահատվածը, որքան ժամանակ է գործում, ինչքան աշխատատեղ ունի, ինչքան շրջանառություն ունի նախորդ տարվա ընթացքում, եւ ընդհանուր առմամբ յուրաքանչյուրին դիմելիս պետք է ուսումնասիրել, արդյոք դուք դրան համապատասխանում եք, թե չէ։ Մի պահանջ կա, որ բոլորի համար, եթե չեմ սխալվում, կիրառելի է, դա լավ վարկային պատմություն ունենալն է, այսինքն նախորդող տարվա ընթացքում վարկային խախտումների բացակայությունը։ Այս պահին այսքանն էր ներկայացումը։ Եթե հարցեր կան, հիմա ես կարող եմ հարցերը նայել, Գևորգ ջան, միասին։ Շատ շնորհակալություն, Թամարա ջան, շատ մանրամասն եւ կարեւոր տեղեկատվություն կիսվեցինք, կարծում եմ, մեր մասնակիցների հետ։ Հա, ունենք հարցեր։ Դու քեզ մոտ տեսնում ես, չէ՞։ Մի րոպե։ Ահա։ Այո, տեսնում եմ։ Առաջին
հարցը իրական։ Առաջին հարցը վերաբերում է արդյոք ազգերը կարող են դիմել ֆինանսական հաշտարարին։ Պատասխանն է ոչ, ազգերը ֆինանսական համակարգի հաշտարին դիմել չեն կարող, ֆինանսական համակարգի հաշտարին կարող են դիմել մինչև 10 միլիոն դրամ արժողությամբ վեճի առկայության դեպքում ֆինանսինգ։ Հետո։ Վարկային արձակուրդների դեպքում իրական։ Վարկային արձակուրդների դեպքում ինչ ճակատագիր են ունենալու ավանդները։ Ավանդների հետ կապված որևէ հայտարարություն չկա եւ որևէ ուրեմն բանկերի կողմից կիրառվող մեթոդ չկա, այսինքն չեմ կարծում, որ որևէ տարբերություն կամ փոփոխություն լինի ավանդների համար։ Նույնքեր կարող եք շարունակել ձեր ավանդները սպասարկել, որևէ խնդիր չեմ տեսնում այս պահին, բայց եթե ինչ-որ խնդիր կա, բանկի հետ պետք է կապվել, կարծում եմ։ Այստեղ մի քանի հարց կա, որը նույնին է վերաբերվում, որպես կանոն նշվում է, որ վարկային արձակուրդ է տրվել, բայց տոկոսը բանկը բաշխում է մնացած ամիսների վրա։ Այո, այդպիսի պրակտիկա կարող է լինել բանկերի կողմից, օրենսդրական սահմանափակում դրա համար չկա, եւ բանկը այդ մոտեցումը կարող է կիրառել։ Այդ կապը դրա համար էր, որ խորհուրդ է տրվում անպայման կապվել բանկի հետ եւ հասկանալ, թե ձեր վարկի համար որ մարումներն են հետաձգվում ուղղակիորեն, հա, որովհետեւ կարող է հետաձգվեն մայր գումարի մարումը, բայց տոկոսները շարունակեն կիրառվել, շարունակեն գումարվել, փաստացի ուրեմն վճարները, սպասարկման վճարները կարող են շարունակել գանձվել։ Վարկային արձակուրդը չի նշանակում, որ առհասարակ որևէ վճարում չի տեղի չի ունենալու։ Այդօր հարցը ոնց որ վերաբերվում է պետական աջակցության միջոցառումների 3-ին, այստեղ հարցում են վերաֆինանսավորում բաղադրիչը վերաբերում է արդեն իսկ ձևակերպված վարկին թե ոչ։ Եթե ծանոթ եք միջոցառմանը, ասեմ։ Գերոգ ջան, կարծում եմ այո, բայց վստահ չեմ։ Սա պետք է նորամասնությունն ասիրվի։ Շատ լավ, ես հիմա ուղղակի մի վարկյան իմ մոտից ցույց տամ թեժ գծի համարը ու խնդրում եմ մեր մասնակիցներին, եթե պետության կողմից աջակցման ծրագրերի մասով ունեք հարցեր։ Ահա, 8105, տեսնում եք հիմա ձեր էկրանի վրա, հատկապես երրորդ միջոցառման մասով, բայց ընդհանրապես ձեր ներկայացիական միջոցառումների մասով կարող եք այս թեժ գծով ստանալ ձեր հարցերի պատասխանները, հետևաբար այս հարցով կխնդրենք մասնակցին զանգել եւ փորձել ավելի հավաստի իրանցից տեղեկանալ։ Շատ լավ։ Այստեղ մի քանի հարց կա, որոնք force majeure կետին են վերաբերվում, դա միգուցե քննարկենք, չնայած որ force majeure-ի հետ կապված առանձին վեբինար է լինելու, եթե չեմ սխալվում, եւ իմ գործընկերն էլ վարելու է, բայց հետեւյալը հասկանանք, հա, որ force majeure-ի կետի արկայությունը ինքնին չի նշանակում, որ դուք ուղղակիորեն ազատվելու եք պարտավորությունների կատարումից, լինի դա վարկային պայմանագիր, թե ցանկացած այլ պայմանագիր։ Որպեսի force majeure-ի կետը գործի, անհրաժեշտ է ուղղակիորեն ցույց տալ, որ առաջացած իրավիճակը ուղղակիորեն ազդել է ձեր պարտավորություն, ձեր վրա, կողմի վրա, եւ պարտավորությունների չկատարումը առաջացել է force majeure-ային իրավիճակից։ Այսինքն, եթե, չգիտեմ, ձեր բիզնեսը տուրիստական բիզնեսով էիք օրինակ զբաղվում, կարողանաք ապացուցել, որ ուղղակիորեն ազդել է ձեր պարտավորությունների կատարման վրա ստեղծված իրավիճակը, նոր force majeure-ային կետը կարող է վկայ կոչվել։ Բայց այն
by default, այսպես ասած, այսինքն միայն այդ կետի արկայությունը պարտավորությունից չի ազատում։ Սա կարծում եմ կարևոր է հասկանալ։ Շատ լավ, ու force majeure-ի մասով մենք ունենք երկու վեբինար, մեկը վաղ ժամը 2-ին, մեր գրասենյակի իրավաբան Իզաբելա Հովանիսյանն է խոսելու force majeure-ի եւ պայմանագրային հարաբերությունների մասին, ավելի շատ կորպորատիվ պայմանագրերի մասին ենք այստեղ խոսում, ոչ վարկային, եւ մյուսը, ինչպես արդեն Թամարան ասաց, Tikent Partners-ի էլի գործընկերն այդ վարժան Ավետիքյան անախտարելի ուժի ազդեցություն ենց գնելի force majeure-ից լինելու ամսի 14-ին ժամը 11-ին։ Այսօր ավելի մանրամասն մասնագիտական այս օրերին կարող ենք այդ հարցը քննարկել։ Վարկային արձակուրդի տրամադրումը արդյոք ենթադրում է նաև վարկի մարման վերջնաժամկետի երկարաձգում, եթե դա չի ենթադրվում։ Պատասխանն է ոչ, դա ապրիորի չի ենթադրվում, դա կախված է նրանից, թե ձեր բանկը ինչ մոտեցում է ցուցաբերում ձեր կոնկրետ ձեր վարկային պարտավորության եւ վարկատեսակի նկատմամբ։ Կան բանկեր, որոնք նշում են, որ ապրիորի վարկային արձակուրդը վարկի մարման վերջնաժամկետ է ենթադրում, կան բանկեր, որոնք այդ մոտեցումը չեն ցուցաբերում, այսինքն պետք է ձեր բանկի հայտարարությունը նայեք եւ կապ հաստատեք հենց բանկի հետ։ Այստեղ մի քանի տարբերակներ են նշում, թե իրենց ինչ են առաջարկել բանկերը։ Նշվում է, որ կա տարբերակ, որ վճարումը հետաձգվում է մինչև մայիս-հունիս, անհրաժեշտ է լինելու 2 կամ 3 ամսվա գումարը վճարել միանգամից։ Սա միգուցե դուք առանձին պայմանավորվել եք ձեր բանկի հետ, ես ճիշտ ասած չեմ հանդիպել այդ առաջարկին բանկի կողմից։ Ես էլ երիտե հատ, Համարա ջան, հստակեցնենք, շատ-շատերը կարող է տպավորություն ունենան, որ կա ընդհանուր մոտեցում եւ բանկերը պիտի կիրառեն մեկ միասնական մոտեցում, բայց այստեղ քանի որ ձեր հարաբերություններն են սրանք ձեր իսկ բանկի հետ ու դրանք երկկողմանի հարաբերություններ են, որոնք չեն կարող ամբողջությամբ միայն օրենսդրությամբ հստակ կարգավորվել, շատ դեպքերում բանկը հենց ինքը անում է ճկուն առաջարկություն ձեզ կամ առաջարկում է այն պայմանը, որը ինքը իր համար որպես բանկ դիտարկում է կարևոր եւ հարմար։ Հետեւաբար նման դեպքերում շատ ճիշտ կլինի, որ դուք հենց ձեր իսկ բանկի հետ փորձեք բանակցել, եթե օրինակ ձեզ նախընտրելի է մի փոքր ավելի ճկուն կամ մեկ ուրիշ տեսակ հա արձակուրդի եւ այլն, փորձեք ակտիվ բանակցել եւ ձեր բանկի հետ եւ մի կարծեք, որ դրանք համընդհանուր ընդունված կամ ինչ-որ օրենքով սահմանված ձևեր են։ Այո, դա ամենակարևորն է, կարծում եմ այս պահին, որ բոլորս հասկանանք, որ վարկային արձակուրդը մի բացատրություն կամ մի ձև չի, այն յուրաքանչյուր բանկի կողմից տարբեր կերպ է մեկնաբանվում։ Մի քանի հարց կա, ինչպես խորհուրդ կտամ վերաֆինանսավորել գործող վարկերը միավորել, վարկային խորհրդատվություն չեմ կարող տրամադրել, պետք է ուսումնասիրեք վերաֆինանսավորման հետ, վերաֆինանսավորումը եթե չեմ սխալվում առաջին ծրագրով է նախատեսվում եւ երկրորդ, եթե չեմ սխալվում, պետք է ուսումնասիրեք կոնկրետ ձեր գործունեությունը համապատասխանում է այդ վերաֆինանսավորման, ուրեմն այդ ծրագրով առաջարկվող գործունեության տեսակներին, թե ոչ։ Այստեղ ճիշտ ասած հարցը կարող է միայն պետական ծրագրերի մասով չլինի, այլ եթե առանձին, հա, կոնկրետ կազմակերպություն ուզում է հասկանալ, արդյոք ճիշտ կլինի վերաֆինանսավորել իրենց վարկերը, բանկի հետ նոր պայմանագիր կնքել կամ ուղղակի միավորել, այս դեպքում էլ իրականում շատ անհատական է քեյսը ու պետք է հաշվարկ անեք ու հասկանաք իրականում այս պահին դուք ինչ վճարումներ ունեք ու առանձին փորձեք հասկանալ ձեր տոկոսների ու մայր գումարի վճարումները եւ վերաֆինանսավորելու դեպքում ինչ եք ունենալու, որ դուք հասկանաք իրականում արժի թե չէ, որովհետեւ առանց մանրամասների շատ դժվար կլինի հիմա ինչ որ ձեւով եւ թե Թամարային պատասխանել։ Հարց կա վարկային արձակուրդներից հետո մարումների վերաբերյալ լրացուցիչ իրավական
հաստաթուղթ հաճախորդի հետ կնքվում է, թե ոչ։ Պատասխանն է այո, ինչպես նշեցի, ուրեմն պրեզենտացիայի ընթացքում սա կարելի է դիտարկել որպես բան կամ բանակցության վերջին փուլ, կամ եթե սպառողական վարկ եք վերցրել եւ ավտոմատ բանկի կողմից կոնկրետ մոտեցում եք իրարվել, հնարավորն է շուտ պետք է բանկի հետ կապվեք եւ խնդրեք, որպեսզի ձեզ մարման նոր գրաֆիկը տան, նոր ժամանակացույցը տան, դա պարտադիր ձեզ տրամադրվելու է։ Այստեղ հարց կար լուծարվող վարկային կազմակերպության մասով, հարցում են արդյոք մարումներ իրականացվելու են թե ոչ, խորհուրդ եմ տալիս, ուրեմն վարկային լուծարվող վարկային կազմակերպության լուծարային հանձնաժողովը հայտարարություն է տարածել, որում նշել է, թե ինչ կարգով պետք է մարումները իրականացվեն, անհրաժեշտ է հասկանալ, որ այն վարկային կազմակերպության լուծարումը չի նշանակում, որ պարտավորություններից ազատվում եք, բայց թե ինչպես պետք է այդ պարտավորությունները մարվեն եւ ինչ ժամանակահատվածում, լուծարային հանձնաժողովի կողմից տարածված հայտարարություններով է նախատեսված, այսինքն դրանով պետք է առաջնորդվենք։ Հայտարարությունը հենց իրենց սայթում վեբկայքում կա։ Հարց կա նրա մասին, եթե արբիտրաժային դատարան ենք դիմել արդեն վարկային պայմանագրով, հնարավոր է զուգահեռ դիմել դատարան, ոչ, եթե արդեն դիմել եք արբիտրաժային դատարան, դատարան դիմել այլևս չեք կարող, բայց եթե ուրեմն անգամ եթե ձեր սպառողական վարկի մասին է խոսքը, անգամ եթե ուրեմն արբիտրաժային դատարան գնալու կետ կա, ամեն դեպքում դատարան դիմելու հնարավորություն ունեք սպառողական վարկի դեպքում։ Այստեղ մի հարց կա, որին ես հիմա կպատասխանեմ գրավոր։ Այստեղ մեզ տեղեկացնում են, որ ԿԲ-ի պաշտոնական կայքում տեղադրված է, սա կարծում եմ լուծարվող վարկային կազմակերպության մասին է խոսքը, հա, շնորհակալություն, նաև ԿԲ-ի պաշտոնական կայքում կարող եք տեսնել, թե լուծարային հանձնաժողովը ինչ կարգ է սահմանել։ Սա ես կպատասխանեմ առանձին։ Լավ, առանձին պատասխանները կարծում եմ վեբինարից հետո կարող ենք անել, չէ, եթե վեբինարը որ ավարտվի, արդեն չեն կարողանա այս պահին։ Ահա, շատ լավ։ Եթե արդեն պետք է գրավոր պատասխանենք, այս պահին պատասխանենք։ Ես այս ընթացքում հիշեցնեմ, որ մեր բոլոր վեբինարները, այս մեկը եւս իհարկե հարգելի մասնակիցներ, կարող եք հետագայում նայել մեր YouTube-յան ալիքում, BSO Armenia YouTube-յան ալիքը, որ միանակ, այնտեղ կան մեր բոլոր նախորդ, ինչպես նաև այս վեբինարը եւս վիդեոյի տեսքով տեղադրված կլինի եւ կկարողանաք նորից, եթե ինչ-որ բան բաց եք թողել, անպայման նաև վերհիշել։ Լավ, սա կարող եմ այսպես էլ նշել։ Հարցը հետևյալն է, եթե բանկը ցանկանում է երկարաձգել վարկի ժամկետը, անգրավ վարկերի դեպքում բավական է բանկի կամքը, իսկ եթե գրավով վարկեր են, օրենքը ստիպում է նոտարով կամ նոտարով նոր պայմանագիր կնքել, գրանցել այն կադաստրում, արդյոք կա որևէ ենթաօրենսդրական ակտ, ըստ որի կարող են ինքնուրույն առանց նոտար կադաստր գրանցումների կատարել երկարաձգումներ։
տեսեք, ենթադրում եմ, որ սա վերաբերվում է անշարժ գույքի գրավով, անշարժ գույքի գրավով վարկերին, հա, այսինքն նոտար կադաստր գնում եք այն դեպքում, եթե անշարժ գույքի գրավ կա, եւ եթե այդ պայմանագրում փոփոխություն է տեղի ունենում, կոնկրետ գրավի պայմանագրում, սա կարեւոր է հաշվի առնել, եթե նոտարով կնքված գրավի պայմանագրում տեղի ունենում փոփոխություն, ապա դա եւս այդ փոփոխությունը եւս նոտարական կարգով պետք է արվի։ Այսինքն որևէ ենթաօրենսդրական ակտ, որը դրանից կազատի, չկա, ինչքանով ես եմ տեղյակ։ Իմ վարկային պայմանագիրը կարգավորվում է անգլիական օրենսդրությամբ, այնտեղ 12 ամիս է հետաձգվում, ինչու իմ պայմանագրի վրա դա չի տարածվում։ Որովհետև միայն անգլիական օրենսդրությամբ կարգավորվելը բավարար չէ, որպեսի մարումները, այսինքն վարկային մարումը ձեր նկատմամբ լինի այնպիսին, ինչպիսին Անգլիայում է, այսինքն դա անհատապես բանկի կողմից կիրառվող մոտեցում է, դա օրենսդրությամբ նախատեսված մոտեցում չէ։ Հետևաբար դուք առաջնորդվում եք ոչ թե վարկային արձակուրդի մասով, առաջնորդվում եք ոչ թե նրանով, թե ինչ է կատարվում այդ երկրում, հա, այլ այն մոտեցմամբ, որը ձեզ ֆինանսավորող վարկը, բանկը կամ վարկային կազմակերպությունը որդեգրել է։ Այստեղ մի հարց կար ՍՊԻ կողմից զբոսաշրջության ոլորտի, որը հարցին մեր արդյոք, որ եթե սուբսիդավորում կա, եթե վարկ ունեն, խնդրում ենք դուք նայեք պետական միջոցառումների, աջակցության միջոցառումների առաջի կամ երրորդ միջոցառումը ըստ շրջանառության, եթե դուք ՓՄԾ եք եւ մինչեւ 500 միլիոն շրջանառություն ունեք, ապա ձեզ վերաբերելու է երրորդ միջոցառումը, եթե ավելի մեծ, ապա առաջինը։ Այնտեղ աջակցման բոլոր մեխանիզմները հստակ նշված են, եթե ունենաք հարցեր, նորից հիշեցնեմ, դուք կարող եք զանգահարել 8105 համարով եւ ավելի մանրամասը ծանոթանալ։ Տվես պահին արդեն բավականին տարբեր աջակցման գործիքներ կան, ու միգուցե ձեզ հետ արկրող գործիքը կգտնեք։ Այստեղ հարցնում են, եթե ստեղծված իրավիճակը երկարաձգվի, հավանականություն կա, որ բանկերը ավելի երկար վարկային արձակուրդ կտրամադրեն, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, դա բանկերի կողմից ուրեմն կիրառվող ստրատեգիա է, հա, ես բանկերի փոխարեն չեմ կարող նման խորհրդատվություն տալ։ Մենք հարցը կարդամ։ Այս հարցը կարդացինք զբոսաշրջությամբ զբաղվող ՍՊ-ի համար։ Այո, այո, տեխնաուղությունների մասով հարց կա անգլերենով, եթե տեսնեք։ Ճիշտ ասած, հարցի ձևակերպումը լավ չեմ հասկանում, արդյոք ձեր, խնդրում եմ հստակեցրեք, արդյոք ձեր հարցը վերաբերվում է նրան, թե ինչ է լինելու ավանդների հետ, դրա պատասխանը ասել եմ, որ ավանդների մասով այս պահին որևէ հայտարարություն չունենք, չեմ կարծում, որ ավանդներով որևէ փոփոխություն հիմա առկա է, բայց մյուսը, so can it be the case not to give avance to people or banks will lose in the situation and pay for the force majeure months from their ոնց որ թե մասնակցի հարց ավելի շատ անհանգստության բանով է, հա, որ եթե
այս պայն արձակուրդ լինի վարկային 8%-ներ չմարեն, ապա կարող է լինի, որ իրենց ավանդի տոկոսները ևս։ Հետևաբար, եթե չկա այդ մասով հայտարարություն եւ ավանդը նույնպես ինչպես վարկը, դա երկու կողմանի հարաբերություն է ձեր եւ բանկի միջեւ։ Եթե բանկը ձեզ այս պայն չի տեղեկացրել, որ ինչ որ տոկոսների դաթարը լինելու կամ չի հաշվարկվելու, հա, որ ծամիսների համար դա նշանակում է, որ պայմանագիրը շարունակվում է նույն պայմաններով, որով կնքվել է, բայց եթե Թամարա ջան ունես լրացնելու։ Չէ, Գյուրք ջան, աներ ինչ որ ասում էի։ Այստեղ տուրանքների մասով մի հարց կար, չգիտեմ նկատել ես թե չէ, հետաքրքիր հարց, որ հարցում են, կա արդյոք առավելագույն չափ տուրանքների։ Այո, տուրանքների առավելագույն չափ կա։ Տույժի դեպքում առավելագույն չափը, չնայած որ, տեսեք, կարևոր է, տուրանքի առավելագույն չափը, այսինքն տույժի եւ տուգանքի միասին։ Սրանք երկու տարբեր հասկացություններ են՝ տույժի եւ տուգանքը։ Պարտավորության չափը չի կարող գերազանցել ընդհանուր պարտավորության, այսինքն ձեր վարկի գինը չի կարող գերազանցել։ Բայց թե ինչքան տոկոս տոկոսի տույժ կկիրառի բանկը ձեր վարկի հետ կապված, կախված է նրանից, թե ինչքան տուգանք կկիրառի, քան որ սրանք երկուսը փոխկապակցված են։ Սրանց միասնական գումարը չի կարող ձեր վարկի ընդհանուր գումարից ավել լինել։ Լավ, տույժը օրական 0.13% պետք է լինի, եթե չեմ սխալվում։ Մասնակիցը նշել է, որ իր նկատմամբ կիրառվում է 1% օրական տույժ։ Ենթադրաբար տուգանք այդ դեպքում չի կիրառվում։ Որ քննեմ շատ կարճ տույժի ու տուգանքի սահմանում մի փոքր կներկայացնես, Թամարա ջան, որ ավելի հստակ լինի մասնակիցներին, միգուցե իրենք խառնում են տերմինը։ Իհարկե, տուգանքը, տեսեք, դա միանգամյա կոնկրետ խախտման համար միանգամյա վճարվող գումարի չափ է, հա, օրինակ, կարող է նախատեսել բանկը, որ վարկը 15 օր չմարելու դեպքում վճարվում է տուգանք 100 000 դրամի չափ, լավ, իսկ տույժը դա վարկը չմարելու յուրաքանչյուր օրվա համար հաշվարկվող տոկոս է, որը, եթե չեմ սխալվում, տարեկան 48%-ը պետք է չգերազանցի ձեր վարկի։ Լավ, այսինքն տույժի դեպքում կիրառվում է հետևյալ յուրաքանչյուր օր չմարելու համար ձեր պարտավորության չափին գումարվում է 0.13%, քանի որ 48-ը եթե բաժանում ենք օրերի չափով 0.13 է ստացվում։ Բայց կարծում եմ այս ուրեմն քաղաքացուն կարող ենք առանձին կարող է email-ին գրել, ես կփորձեմ հասկանալ ինչ խնդիր կա, օրական 1%-ի չափով պետք է պայմանագիրը նայել, ինչ հիմքով այսպես։ Շատ լավ, ուրեմն Էդուարդին Կարապետյան խնդրենք առանձին Թամարային գրեք, եթե դեռ ուզում եք հստակ հասկանալ ինչի համար է բանկը 1% տույժ հաշվարկում, կամ միգուցե դուք ինչ-որ բան պայմանագրից ճիշտ չեք նկատել, հետևաբար Թամարան դες կփորձի օգնել։ Իմեյլը կարող ենք ինչ որտեղ տեղադրել, Թամարա ջան։ Հա, ոնց ուղարկեմ։ Մի վարկյան, ես հենց հիմա կարող ենք պատասխանել կոնկրետ այս քաղաքացուն, միգուցե դու պատասխանում ես, թե ես փորձեմ։ Հա, գրում եմ։ Շատ լավ, հաշվացում։ Էրիկ Վանունի անունով մասնակից ունենք, ով գիտեմ հայերեն, թե ինչ լեզվով է տպագրում, մեզ մոտ չի գալիս, խնդրում եմ, եթե կարող եք ինչ-որ ձևով փոխել լեզուն, նորից գրեք, թեկուզ եթե հայատարը փորձում, լատինատար փորձեք գրել, որ գա, որովհետև մեզ մոտ քառակուսիներ են գալիս ու չի երևում ձեր հարցը։ Արդյոք այս պայմաններում չկա կետ, որ վարկեր չվճարել անխուսափելի է։ Ոչ, հարգելի քաղաքացիներ, նման կետ չկա, այսինքն օրենքը չի ենթադրում, որ արտակարգ իրավիճակի դեպքում կարող եք վարկեր չկիրառել։ Այստեղ մեզ հուշում են ոչ ավել, քան հաշվարկային դրույքի քառապատիկը, շնորհակալ եմ, այո, դա 48%-ն է, սա տույժի
տարեկան առավելագույն չափն է նշվում։ Ահա։ Կա ինչ-որ բան, որ չենք պատասխանել։ Ոնց որ թե չէ, այստեղ կարելի հուշում են, որ այդ 1%-ը ոնց որ թե վարքսեմի պայմանագրերին էր վերաբերում, ասում են, որ օրական 1% հաշվարկվում է դույժ, այս մասով էլի երևի պետք է միատ նայել ունակության կառավարիչների հայտարարությունը ու տեսնել այնտեղ։ Գիտեմ, այստեղ կարևոր է նշել, սնանկության վարույթ չէ, լուծարման գործընթաց է, լուծարային հանձնաժողովը, ինչի՞ տարբերություն կա։ Ճիշտ ասած, այս տոկոսի մասով այս պահին չեմ կարող պատասխանել։ Միգուցե հնարավորությունը կա, բայց ես այս պահին չեմ մտաբերում, չեմ կարող ասել։ Շատ լավ, մենք ոնց որ թե բոլոր հարցերը սպառեցինք։ Շատ շնորհակալություն, Թամարա ջան, բավականին ակտուալ եւ բարդ թեմա այսօր ներկայացնելու համար, վստահ եմ մասնակիցները արդեն նյուանսներով հասկացան, հա, ինչ կարող է իրենց սպասվել կամ միգուցե ինչ պիտի անեն։ Ամենակարևորը չենք խորանում, որ սա երկկողմանի հարաբերություններ են ձեր եւ ձեր բանկի միջեւ։ Ցանկացած հարցի դեպքում առաջին հերթին փորձեք հասկանալ, կապվել եւ բանակցել ձեր բանկի հետ, հետո նոր իհարկե դուք կարող եք դիմել իրավաբանական աջակցության, ձեզ ծանոթ իրավաբաններին կամ Tikhen Partners-ին կարող եք դիմել իհարկե, որպեսզի իրենք կարողանան իրենց փորձառու իրավախորհրդատուներով ձեզ օգնել։ Ես էլ հիշեցնեմ, որ մենք շարունակելու ենք մեր շարքը։ Վաղը մենք առավոտյան ժամը 11-ին կխոսենք ինչպես պլանավորել անորոշության պայմաններում եւ օգտվել արդյոք պետական աջակցությամբ տրամադրվող վարկերից։ Շատ հետաքրքիր եւ ելի ակտուալ թեմա, դուք մանրամասն կարողանաք ձեր հարցերն ուղղել մեր վեբինարաբարներին, ինչպես նաեւ խոսելու ենք force majeure-ի եւ պայմանագրային հարաբերությունների մասին, այստեղ հստակեցնենք, որ խոսքը ընդհանրապես կորպորատիվ պայմանագրերի մասին է, ոչ թե առանձին վարկային պայմանագրերի մասին։ Ու իհարկե հետո էլի շարունակվում են մեր ամբողջ շարքը, կարող եք pso.am կայքը մտնելով գործածան աջակցման գրասենյակի կայքում տեսնել կամ Facebook-յան էջից, որտեղ եւս կարող եք էլի գտնել մեր հիմնական հայտարարությունը եւ առանձին բոլոր միջոցառումները։ Արդեն անցկացված վեբինարներ, ինչպես նաեւ այս վեբինարը եւս YouTube-յան ալիքում BSO Armenia կարող եք դուք տեսնել, ահա տեսնում եք այսօր առավոտյան մենք ճգնաժամային կառավարման հիմունքներից էինք խոսում, ու եթե այս պահին ունեք պետության կողմից, հա, կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման երրորդ, բայց ինչպես նաև առաջինի դեպքում եւս կարող եք զանգահարել 8105 ներդրումների աջակցության կենտրոնի դեժգիցն է, որտեղ աշխատակիցները սիրով կպատասխանեն ձեր բոլոր հարցերին։ Դամարա ջան, նորից շնորհակալություն առանձին քեզ, շնորհակալություն Tikhen Partners-ին միանալու համար նախաձեռնությանը։ Բոլորիս առողջություն, մնացեք անվտանգ եւ հետեւեք մեր վեբինարներին։ Տեսություն։ Տեսություն։